սկսեց սկսվեց ավտո շփերթով 20 Հայֆա քաղաքից տարբեր քաղաքներով մարդիկ միացան ավտոյերթին եւ մենք էլ միացանք Տել Ավիվ քաղաքից մեր մեջ կային նաեւ հրյաներ որոնք որ հայերի հետ ոչ մի կապ չունեն միայն իրանց սերը եւ հարգանքը հայ ժողովրդի նկատմամբ մարդիկ որոնք որ ծանոթ են մեր պատմությանը, ծանոթ են մեր ցեղասպանության հաստին։ Մենք տեսանք, որ կանգնած են մեքենաները, ուղղակի չհասկացանք, մտածեցին, գուցե ինչ-որ ճանապարհ ա փակվել, ինչ-որ բան ա կատարվել։ Հետո ամուսնուս զանգեց մեր ընկերներից մեկը, ասեց, որ ադրբեջանցիները հարձակվել են, խփում են գրիվա։ Դա պլանավորած, ծրագրավորած ակցիա էր իրանց կողմից, իրանք իմացել են Facebook-ից իմացել են, որ մենք որ օրը, որ ժամին, որ տեղով ենք անցնելու, քանի որ դա մեքենաներով էլ է դակցան, մենք հրապարակել էինք մեր մարշրուտը, մերոնք գիտեին, որ պրավակացակարա լինի, ու փորձում ենք զգուշանալ այնքանով, որ իրանք բնավորություն ունեն ինչ-որ կոնֆլիկտ ստեղծելու, ու հետո, որ ասեն, այ տեսեք, հայերը սկսեցին ինչ-որ բան իրանց ակցիան, ասենք, խաղարջեր, մենք ունենք հաստեր, նկարներ, ինչ վնասվածքներ մարդիկ ստացել, ստեղ քրական գործահարուցված, անմիջապես երկու հոգի ամբուլանսով տարան։ Իրանք որ մոտեցան մեքենային, մեքենայից հանեցին բարոթին, փչեցին գետին, փչեցին իրան խփել, ոտքերով, ձեռներով, ով ոնց հասնում էր։ Մեկի կիները մեքենայից դուրս գա, մեկ կնոջ հանեցին մեքենայից, ինքը գորալով կողմ փախավ, իրան փորձում են հարվածեն, բայց հասկացան, որ երևի դե հասկացան, որ ինձ բանգոն է, ինձ բան պետք չի անել։ Իրանք որ մոտեցան, ինձ հարվածեցին մի քան անգամ գլխիս, բայց մենք միևնույն է շարունակում էինք ասա պաշտպանել։ Մենք փորձում ենք անենք այն միջոցներ ուժերի սահմաններում ստեղ, որպես Իսրայելում բնակող հայեր, բայց միևնույն է, դա ինձ թվում է բավական չի այն ամենի ինչ որ կատարվում է մեր զինվորները մեր բանակը։